Ինձ հիմա ամենից շատ մի բան ա մտահոգում, թե արդյոք հավաքին ներկա կլինեն ՀՈՎՆՎ իրա տղերքը։ Ու ի՞նչ ա դա մեզ տալու, եթե իմանանք, Երեմ։ Շատ մեծ բան, Սերո։ Եթե ՀՈՎՆ ներկա եղավ հավաքին, ապա բնականաբար Մելիքի պահանջները նաև նրան կվերաբերեն։ Իսկ Մալխասի հոր հետ Մելիքը ժամանակին ընկերություն ա արել։ Ուրեմն սենց ենք անում։ Մենք կներկայանանք հավաքին։ Բայց Մելիքի հետ առաջինը ճակատ ճակատի չենք տա, այլ կսպասենք, թե ՀՈՎՆ ինչ պատասխան կտա։ Ու եթե նրա պատասխանը բացասական եղավ, որում ես համոզված եմ, ուրեմն հենց առաջին խոշոր ալիքը ՀՈՎՆ-ի վրա էլ կգնա։ Բայց դու հիանալի դիվանագետ ես, Երեմ։ Ուրիշ լուծում չէր էլ կարելի գտնել։ Ես դա գիտեմ։ Անձամբ դու, Մալխաս, դու ինձ պարտք ես 5 միլիոն դոլար։ Ինչքան։ 5 միլիոն դոլար։